Խոսրովի անտարարքելուց իտնորենի Թափուր պաշտոնի համար հայտարարված մրցույթը կայացավ։ Մրցույթին գրանցված 3 տեխնացուներից մասնակցեց միայն մեկը՝ Գաբրիել Պողոսյանը, որը վերջերս նշանակվել էր Խոսրովի անտարարքելուցի տնորենի տեղակալ։ Մրցույթի շրջանակներում Գաբրիել Պողոսյանը պատասխանեց հարցաշարի հարցերին։ Ինչ է էկո համակարգը։ Էկո համակարգը կենդանիների բույսերի Հողության պայմանների փոխհարաբերության ամբողջականությունը կոչվում է էկոհամակարգ։ Հարցաշարի հարցերի 70%-ին ճիշտ պատասխանելու դեպքում տեխնացուի գիտելիքները համարվում են բավարար պետական արգելոցի տնորենի պաշտոնը զբաղեցնելու համար։ Հավաքել եք 85%։ Եվ օրենքի, ըստ օրենքի, երրորդ ժամկետում նախարարը պետք է որոշի։ Մինչ այդ Գաբրիել Պողոսյանը եղել է Արտաշատի ավականո անդամ և ըստ Արտաշատի քաղաքապետարանի կայքի ունի միջնակարգ մասնագիտացված կրթություն։ Մինչդեռ ըստ օրենքի պետական արգելոցի տնորենի պաշտոն զբաղեցնելու համար անհրաժեշտ է ունենալ բարձրագույն կրթություն։ Ես ավարտել եմ Երևանի կոոպերատիվ տեխնիկումը հաշվապահական հաշվառում և ավարտել եմ Ռոստովի Պետական Համալսարանի ինստիտուտը ապրանքագիտական տնտեսագետ։ Էկոնոմիստ եմ, շատ կարևոր է նաև, եթե ուզում եք իմանաք, ես որ տնտեսագիտությունը անկուսակցական է, շատ կարևոր է ցան նաև, ինչի՞ չէ որ։ Խոսրովի անտարարքելուցի հավանաբար ապագա տնորենը ունի նաև որսորդական գործ։ Իսկ որսով զբաղվել եք երբևէ։ Դե ժամանակին, այո։ Ինչ եք որսացել։ Լոր։ Դա քանի տարի առաջ։ Շատ, 10-12 տարի առաջ։ Դեռևս 3 օր է ժամանակ ունեմ որոշում կայացնելու։ Բնականաբար նաև այսօրվա տեխնացուի հետ ես ունենալու եմ 1-2 հանդիպումներ, բարձրացնելու եմ խնդիրները, դնելու եմ պահանջները, այն ինչ որ մենք կուզենայինք, այն ինչ որ այսօր համահունչ չէ Խոսրովի անտար պետական արքելոցի կառավարությանը։ Բնականաբար ես հարցերը դնելու եմ, պահանջները դնելու ենք, լինելու ենք խիստ և լինելու է նաև հանրային վերահսկողություն։ Եվ նա պետք է իր որոշումը կայացնի, այսքանից հետո ինքը կգրի այդ դիմումը, թե չէ։